Ας μαθεύωσι, που θέλω να δηλώ, ας μαθήσει ξανά γερό. Ακόρα δορτούν σου το φαναμέ. Երբ Իսուսը տեսավ Իշխուրջ հավաքված մեծ բազմությունը, հրամայեց մյուս կողմ անցնել։ Եվ մի դպիր մոտեցավ նրան և ասաց, «Վարդապետ, ես քո հետևից կգամ, ուրեմն որ գնաս»։ Իսուսը նրան ասաց, «Անվեստները որ չեր ուներ և երկինքի թռչունները գույներ, բայց մարդու որդին գլուխը դնելու տեղ չուներ»։ Եվ նրա աշակերտներից մեկ ուրիշը նրան ասաց, «Տեր, թույլ տուր ինձ, որ նախ գնամ իմ հորը թաղը»։ Իսկ Իսուսն ասաց նրան, ինձ հետևի, և թող մեղրները թաղեն իրենց մեղրներին։ Տեսնում ենք, որ տարբեր իրավիճակներում Իսուսը տարբեր պատասխաններ էր տալիս, չէ՞, Մատթեոսին մոտեցավ, հենց այս ավետարանիկերով, երբ որ Մաքս է հավաքում, ասաց հետևի ինձ, Մատթեոսը ամեն բան թողեց, այդ Մաքսը, ովերը և այլը և հետևեց Իսուսին։ Այստեղ տեսնում ենք մեկ ուրիշ մեկը, Ստեղ տեսնում ենք մեկ ուրիշ մեկը մի դպիր ինքն ամ մոտենում, ասում Վարդապետ, ես քո հետևից գամ, ուրեր որ գնաս կգամ հետևիցը։ Եվ կարծես թե Իսուսը պիտի ասի արի, չէ, բայց քանի որ Իսուսը, երբ որ նայում էր մարդուն, նայում էր ինչ կա մարդու սրտի մեջ, երբ որ մարդը խոսում էր, Իսուսը գիտեր ինչ ա ուզում ես մարդը։ Եվ երբ որ ես դպիրը մոտեցավ և ասել Վարդապետ, քո հետևից եմ գալիս ուրեր որ գնաց, Իսուսը գիտեր ինչ կա մարդու սրտի մեջ, և համապատասխան պատասխան ուղեց, համար իրա սրտին համապատասխան պատասխան տվեց, ասում աղվեսները որ չեր ունեն և երկինքի թռչունները ուներ, բայց մարդու որդին գլուխը դնելու տեղ չունի։ Այսինքն, եթե դու ինձ հետևում ես, որ լավ տուն ունենաս, ինչ-որ նյութական բարիքներ ունենաս, աղվեսների ինձ թռչուններից վետարան ունեն քեզ համար, նայի որոշի, ինչ ես որոշում, հա՞, այսինքն մարդը ուզում էր Իսուսին հետևեր, որպեսի բարիքներ ստանաս այս երկիրը։ Այս տերը ասում որ ես երկրի վրա ես ոչինչ չունեմ, նույնիսկ աղվեստերից, թռչուններից յութականալումով իմ վիճակ ավելի ծանրա, որտեղ նրանք ողջեր ունեն, գլուխները դեռ տեղ չունեն, տեղ ունեն, ես չունեմ։ Ահա ինքնակոչ հետևորդ է, ինքնակոչ հետևորդ, որ իրա մեջ Հիսուսի պատկեր է ստեղծել, Հիսուսի կերպարանք է ստեղծել, որ ուզում էր հետևել Հիսուսի։ Իսկ Հիսուսը այսպես ինքնակոչ հետևորդին ասել, որ սխալվում ես։ Եթե դու ես նպատակներով ես ինձ հետևում, դու քո նպատակներին չես հասնելու։ Սա շատ կարևոր ամեն համար է, որ մենք այսօր տեսնենք, մեր սրտի մեջ կննենք, ինչ ենք մենք ուզում Հիսուսին հետևենք։ Ինչ ա մեր նպատակը։ Չէ՞ որ Տեր Աստվածը նայում ա մեր սրտի մեջ, գիտի մեր սրտի մեջ ինչ ա, գիտի մենք ինչ ենք իրեն հետևում։ Ասում ա իզուր ճանկերուի ուրեմն բաները, այս աշխարհի մեջ դու նեղություն ես ունենալու, դժվարություն ես ունենալու, եթե մտածում ես, որ հեշտ ու հանգիստ անցնելու քո կյանքից հետևելով սխալվում ես։ Եվ նրա աշակերտներից մեկ ուրիշը նրան ասաց, «Տեր, թույլ տուր ինձ, որ նախ գնամ իմ հորը թաղը»։ Իսկ Իսուսը ասաց նրան, «Ինձ հետևիր, և թող մեղրները թաղեն իրենց մեղրներին»։ Ահա մեկ ուրիշն է, մեկ ուրիշ աշակերտ է Իսուսի աշակերտներից, խնդրում ասում ա, «Ես ժամանակավորապես դադարեցնեմ քեզ հետևելը, գնամ հորս թաղը»։ Այսինքն ուզում ասի, որ սպասեմ, մինչև հայրս մեծանա, մահանա, իմ որդի արհապարտ կկատարեմ, հա, նոր կգամ քեզ կհետևեմ։ Այսինքն ժամանակ էր ուզում Հիսուսից, շոր ժամանակ, կոնքրետ այդ մարդը ժամանակ էր ուզում իր հորը թաղելու համար, Հիսուսը ասեց, թող մեղրները թաղին իրենց մեղրներին, դու հետևի ինձ։ Մարդիկ կան, որ մտածում են, ինչ-որ ժամանակ հետո ես կհետևեմ Հիսուսին, ես մի գործ էլ անեմ, այն մի գործ էլ անեմ, հա, մանք հիմնականում այսպես երիտասարդներ են մտածում, երիտասարդ տարիքում, ասում են, քանի երիտասարդ ենք, մեր կյանքը ապրենք, մեր ուզածներ անենք, հետո կհետևենք Հիսուսին։ Բայց մենք չգիտենք նախ մեր կյանքի շնանը, որ այդ կյանքը անենք, ով գիտի իր կյանքի շնանը տևելու։ Մեր ճամբարների ժամանակ, երեկոյան հավաքի ժամանակ, ամրադեղքորն էինք հրավիրել, ճամբարներից մեկի ժամանակ, մի հատ երիտասարդ կար, արդեն վերջի օրերն էր այդ ճամբարի, նա դերիտասարդքը ասում է, ինչ որ ասել ես տեղի ուզի, ասին կարծեր տվեք, էլ է հանդիտես բորը կարծեր տվեք, թող պատասխանի, հարցերից մեկի ես էլ ասում էր, ստեղ ինչ որ ինձ ասել են, ես շատ ընդունում եմ, շատ ճիշտ են ասում և այլ ովել, բայց ես երիտասարդ եմ, ես պիտի ուսանող եմ, պետք է ինստիտուտը սավարտեմ, հետո պիտի ամուսնանամ,
ես անեմինան եմ մի խոսքով, սկս ժամանակա պետք, հետո արդեն որ բան չունենան անելու, յանի որ ժամանակ Հիսուսին կերետել եմ, վերջա։ Սինց կապաշխար եմ, կապաշխար եմ ուրնախներնուց առաջ։ Համրի դեղբայնել ասեց, շատ ճիշտ ես ասում, ես եմ կեզ խորդ տալիբյան եմ սկմիր առաջ ապաշխարի։ Ո՞վ գիտի իր ամրանգնել օրը, որ մի օր առաջ ապաշտարվում։ Ոչ մեկ է չգիտանք մեր ամրանգնել օրը։ Եվ ամեն օր, որ մենք արտանում ենք, պետի մտածենք, իսկ մեր վերջի օրն է, կավաճ կավարանք ենք ամրանք։ Եվ ամեն օր, որ մենք Որվա հոգսաս մոտովականակ ես չէ, Հիսուս Քրիստոսը, մենք ես որ արտնացել ենք, ինչ ունենք ես որ անելու։ Ամեն մենքս, ինչ որ բան արեցինք, սրանցից մենքն է լեսել եկանք քարոզի, հա։ Հետո գնալենք տուն, սա մեր չեի պլանավոր այդ խծանումը, ես մտածում էի սենց կգնան, բան սենց կգավ կասնում տեղ, բայց սիրականության մեջ այդ խծանումը, ասինքն դաս թեթեր բան եմ ասում, երեք լսեցի ինչ-որ մի տեղ շենք հավարվել չինաստանում, երեք լսեցի ինչ-որ մի որեմը բոլորին սպանեց, բոլորը մահացան։ Սոտոմ գոմորի մեջ է, թեֆ էին անում, ուրախանում էին, հարսվին անց խողերն էին, աշում թե ինչ ծարեր պտյան էին, ինչ ծարսեր պտյան էին, բայց անկարծ, որեմը երկինքից կրակ ես չեմ ուզում ձեզ խատվել, դուք ոչիշ չեք ստանալում ինձ ու այդ երկի վրա, ոչիշ չեք ստանալում, եթե դուք դա համար եք հետեմ, հենց մի կվանցը կարակ չէ տվեք, կարակ չէ տվեք, կարակ թողեք և գնակ, եթե մենք հետերում ենք, դուք մերել եք, դուք չգիտեք, կյանքը ստեղ, Հիսուսն է կյանքը, մենք մերելների նման ուզում ենք կենակ մերելների աշխարհում ապրենք, որը նույնպես ստանում։ Եվ այսօր Տեր Աստվածը մեզ մի հատ առևտուրը առաջարկում, եկեք առևտուրան եք ասում իրար հետ, հա՞, առևտուրը սնց է, մարդին չի անում, փող արդարիս ինչ-որ բան արվում, չէ՞, Հիսուսը առաջարկում մեզ ինչ-որ ժամանակավոր բաները թողնել և հավիտենական բաներ ստանալ։ Հիսուսը մեզ առաջարկում է ժամանակավորապես նայվություն քաշել ես երկրի վրա, բայց հավիտենականում ուրեմն առողջ իր ներկայությունը վայելել և հավիտենական կյանքը լինելու վայելել։ Հիսուսը մեզ առաջարկում է կարճ ժամանակով այստեղ ապաշխարել, լացել մեր մեղքերի համար, մեղք չգործել, որի դիմաց ինքը առաջարկում է հավիտենականում երկնային արքայությունը և նրա ամբողջ հարկը և պատիվը ուտխաստաս կարիվ եստեր։ Հիսուսը մեզ առաջարկումը, որպիսի մենք միշտ վարկ այն մեր լույսը, Հիսուսը մեզ առաջարկումը, որպիսի մենք միշտ այդ տասը պիսերի պես, որոնցից ես է հիմարի, այդ հիմարների նման չլինենք, մենք միշտ պատրաստ ենք ես այի հիմարոյին, որտև օրը չգիտենք և ժամը չգիտենք։ Մի հատված էլ կարդանք եսպես մի հետևորդի մասին և վերջասնենք։ Եվ երբ ճանապարհ ելավ, մեկը վազելով եկավ ծնկի իջավ նրա առջև և հարցրեց, բարի վարդապետ, ինչ պիտի անեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ։ Տեսնում ենք, որ Հիսուսը ճանապարհով քայլում էր և մեկ մարդ, մեկը մոտեցավ նրան, ծնկի եկավ նրա առջև և ասում էր, բարի վարդապետ, ինչ անեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ։ Ահա, ես առևտուրի մասին ախոսկը, հա, ասմ այս հնձրոտ ինչ արժենք, ասմ հավետ էր, հա, 80-ով կտաս, հա չէ 90-ով, ասնց
լավ 96-ին կա, հիմա այս մարդը գիրա, ուզում է հավիտենական կյանքը առնի, կնի, հա, սա ինչ անել, իշկան կա, հա, Հիսուսը նայալ ասաց, ինձ ինչու ես բարի կոչում, մեկից բացի, որ աստված է բարի չկա, բացի աստվածուս բարի չկա, Հիսուս ասում, ինչու ես ինձ բարի կոչում, սա այն հարցերից է, որ Հիսուսը պատասխանի իմանալով հարցնում է, և ասում է, ինչու ես ինձ բարի կոչում, աստված է բարի, հա, այս երիտասարդես մարդը, որ եկել էր և ասում էր ինչ անել հավիտենական կյանքը ժառանգել, և նրան ասում էր բարի վարդապետ, Հիսուսը հարց է տալիս, ասում է ինչու ես ինձ բարի կոչում, ինչու ես կոչում բարի, տեսնում էր որ բարի մենք, այո, տեսնում էր որ բանանում, մի գուցե նույնիսկ հավատում էր որ Մեսսիան է, հա, այսքան աստված արբարդում այդ Եվ Հիսուսը դրա համար աստված բա, ինչու ես ինձ բարի անվանում, աստուծ բացի բարի չկա, իրա հավատը բարձրացնում է միատ ավելի բարձրացչանի, իրանի կարճով աստված է կանգնացել, և իրոք աստուծ բարի, աստուծ բացի բարի չկա, և ինչ որ աստված ստեղծել է, բարի է ստեղծել, որովհետև ինքն է բարի, և աստուծ բացի ճշմարտապես բարի բան չկա, ամեն դեպքում բարի մարդը, բարի վարդապետը, բարի խորհրդիտը չէ, այսպես չի, չարծառը չարկոտով աբերում, բարի ծառը բարի ծառը բարի աբերում, հնարավոր չի չէ խաղմիս տուս քալել, խնձորի ստանց քալել, ինչ ծառը, ինչ ասված ծառը իրակոտողով աճանաչում, այսպես չի, և բարի մարդուց, բարի պատասխան քաղաքական կարելու, և Հիսուս ասում է, որ ինձ բարի ես անվանում, լսի քեզ ինչ եմ ասում, պատվիրանները գիտես, մի շնատնա, մի սպանի, մի գովանասում, սուտ մի կայի մի զրկիր, պատվիշ կողորնում որ, և նա պատասխանեց ու ասած նրան, վարդապետ այդ բոլորը մանկությունից պահել է, այս նույն պատմություն մեկ միշտ էլ ասմա պատվիրաններ պահիր, ասմա որոնք չէ, այս նույն պատվիրանները թվարկում է, պատվիրանները մենակ սրանք էին, սրանք չոր կեսից ասկսում, չէ, մի գողացի, մի շնացի, բա ինչի է սրանք ասում Հիսուսը, ինչ է կարծում, հիմա նայք, առաջի պատվիրանաս մա սիրիր կոտեր աստում, չէ, ամբողջ էյության, ամբողջ զորության, հիմա ես հստեղ կարմնած կամ էլ երի տասարդը կարասել ես աստուս սիրում եմ, չէ, Հիսուսից բացի, աստուս բացի, ոչ մենք չգիտի մարդը իշկանով աս Այո, այսինքն ասմա ես կես սիրում եմ, բայց ենց և այս առաջը պատվիրանը սրտի հետ կապված ընդիր էր, սա չերևանցով բան էր, նրանք աստված գիտի, մի ծանկացիր պատվիրանաց, ասմա արևանի դոշիման մի ծանկացիր, է դուք ինչ սուտ մի խոսի իրա, պատվիր կորովում որը սրանք, կոնքրետ գործել են, կոնքրետ առակյունություններ են, որոնք այս պատվիրանները կոնքրետ այո, երևացով են և կոնքրետ գործողություններ են, որ մարդը պետք անի, և սա շատ կարևոր, բայց շնանում են սուտ են խոսում, լաց էի բայց սուտ են խոսում, չեն լրա մեջում, և մտածում են սուտ պոքին ունեն, մտածում են սիրով լեցված են իրան։ Այսինքն իրանք իրանց են խապում և շրջապատեն ուզում խապեն, միջդար Հիսուսը նայմ ասարդի մեջ, և Հիսուսը կոնքրետ գործողություններ ապահանջում մեզանից, մի շնացիր, մի սպանիր, մի գողացիր, սուտ մի խոսիր, հա, պատվիր կողորնում որը, պատվիր կողորնում որը, Եվ ես հետասարդը ոգևորվում է, իցմա վարդապետ այդ բոլորը ես մանկությունից պահել է։ Եվ որ մանկությունից պահել է ես, բոլոր պատվիրանները պահել ես, պատվիրանները չես խաղթել, ինչ ես վախենում, ինչ ես մտածում հավիտենական կյանքի մասին, հավիտենական կյանքը ապահովված է, չէ, ասմա որ օրենք ես բոլոր խոսքերը պահի, կփրկվի, չէ,
Այլամարդը, բխեն եք է Հիսուսին ասին, ինչ ամեն, ուրեմն ինքը ամեն մարդ գիտի իր ամեջ, որ ինչ-որ մի բան պակաս է, ամեն մարդ գիտի, և այս մարդը մոտեցել է և ուզում է հավիտենական կյանքը ժառանգել, Հիսուսը նրան պատվիրանները հիշեցրեց. Բայց քանի որ երիտասարդը անկեղծացավ և ասեց, որ մանկությունից ես բոլորը պահել եմ, բայց ինչ-որ մի բան ինձ ցուրտ պակասում է, կարծում եմ, որ Հիսուսն էլ նայեց նրան, սիրեց նրա և ասաց, մի բան է քեզ պակասում, գնա, ինչ որ ունես ծախիր, դու աղքատներին և երկնքում վարձ կունենաս և եկ խաչվերցում և ինձ հետևիր։ Հիսուսը ասում է, գնա, մի բան քեզ պակասում է, ես էլ որ անես, արդեն կմտնես երկնային արքայությունը, հավիտենական կյանքը կժառանգես։ Ինչ որ ունես ծախիր, բերտուր ինձ, հա ինչ ասում մարդ տարբեր աղքատների, հա՞, ուրեմն տեսնում ենք, որ այսօրվա շատ մի հատ կև էի գնացել մի օր, այնտեղ մի հատ քարոզիչ կա, սևամորթ, դրանց ինչ-որ մեկը պատմում է դրանց եկեղեցու մասին, իմ ընկերոջ ասեց, ի՞նչ եկեղեցիալ, ինչ-որ խարիզմատն ենց եկեղեցիալ, ասեց, ի՞նչ են քարոզում ընտեր, ասեց, չգիտեմ ինչ են քարոզում, բայց որ մտնես ընտեր, ջերմի ծախքովերի կտաս իրանց լուս կգաս, ասեց, դի հաստատ եմ քեզ ասում, այո, չէ՞, սովա քարոզիչները, քարոզում են, ասում փողերը հավաքեք, տվեք ինձ, չէ՞, տասանորդները հավաքեք, տվեք ինձ, ձեր փողերը բերեք, տվեք ինձ, և այլն, այնցած ինչ-որ երկ քարոզում ենք, փողերից են խոսում, և այնպես են խոսում, սենց բաղատավոր հայավալի չեն խոսում, ես շատ լուրջ ձևերում են խոսում, մարդիկ փողերը հավաքում բերում տալիս են, այստեղ Հիսուսը ասում է, գնա, դու աղքատներին, չէ՞, իրան պետք չէ ոչ մի բան, Հիսուսին ոչ մի բան պետք չէ, Հիսուսի մեր ոչ մի բանը պետք չի, ի՞նչ է պետք Հիսուսին, մենք ենք պետք մենք ենք պետք իրան, ասում արի իմ հետևից, չէ, ունեցված կտող դու արի իմ հետևից, շատ ճիշտ ասում, ունեցված կը ինչ էր արում էր երիտասարդը, ի՞նչ տանել էր ունեցված կը, մի օր թողել էր, չէ, կամ կորցնել էր, կամ էր նառնել էր, էլի թողել, ո՞վ է, ո՞վ է մտածում ձեզանից, սիրելի քույրս կամ եղբայրս, որ ինչ-որ բան ես կեղեք վերցնելու տանելու երկիր, ի՞նչ ես տանելու, ի՞նչ էլ ունես, կորցնելու ես, դրամը հիմա է, որ ինչ-որ բան մենք ունենք և կորցնում ենք, շատ դարդ միարը դրամը, ոչ մի իրի համար, որ կորցնում ես, շատ դարդ միարը, մենք կամ միար կորցնելու ես, դու մտածի հոգևոր բաները հանգարս չկորցնես, ժամանակավորները ոչ իշտով կորի։ Այո, Մորիս եղբայրը հիշացնում է, որ մենք կարող ենք նույնիսկ մեր ունեցվածքը տեղափոխել երկինք, չէ, մեր բարի գործելով, և ես երիտասարդը, որ ծախեր և բաժաներ աղքատներին, հենց կատված իր ունեցվածքը տեղափոխել էր երկինք և հավիտենականում կվայել էր։ Եվ նա տխրեց այս խոսքից և վշտացած գնաց, որովհետև շատ հարստություն ուներ։ Այս Հիսուսի պատասխանի մեջ երկրորդ մասն էլ կա, ասում է ծախիր, դու աղքատներին երկնքում վարձ կունենաս, եկ, խաչը վերցու և ինձ հետ։ Շատ հաճախ մարդիկ ես առաջի հատվածը կարողանում են իսկաններ, չէ, կարողանը ամեն բան թողնել, Հիսուսին հետևել և այլը, բայց խաչ վերցնելը չեն կարողանում, ինչ էր խաչ վերցնելը, այսկեն ես չարչարանքը, նեղությունը, տաղապանքը, մարդը մտածում ես իմ ունեցվածքը ծախեցի, բաժանեցի աղքատին, Քրիստոսի խաչերի շտանեմ, իշտի փառաբանեմ, չէ, ասեմ, մալադես վարդանջան, ես ինչ շտոնարես, դու ինչ քրիստոնյա ես, սա ունեցվածքը բաժանի աղքատնի, չէ, բայց երբ որ ես լսում եմ, որ խաչը պետք է վերցնեմ եւ հետևեմ, այսինքն ես իմ առաստերի համար ես մի նեղություն քաշեմ, տաղապանք քաշեմ, այդ չարչարանք խաչը ինչ է, լավ հասկանում եմ, չէ, ինչ է, դժվարություն, դժբախտություն, ասում ես չես գցա, հարցնում ես ուրեմն ունեցվածքը տամ, Հիսուսի համար ես ինչ էլ անեմ, հա, հիվանդ կապորտս ծավացած գարշտի քարոզեմ, փոխանակ ինձի փառաբանային ասեն մալադես, բան մի հատ էլ հետևիցս խոստրան կամ ես նեղություն կրեմ, ես շատ դժվար է ես իրա, և այստեղ ոչ միայն արտաքին ունեցվածքից է Հիսուս առաջարկում, այլ մեր ներսի եղած բաներից առաջարկում հրաժարվել, որը հպարտությունն է, հարասիրությունն է, նախանձն է, ուրիշի եսասիրությունն է, ինքնահովասանքն է, ինչ գիտեք, որ մեզ խանգարում է Աստծուն, ուրեմն փառաբանելու մաքուր սրտով և մաքուր խշնությամբ։ Ես խաչ վերցնելը և հետևելը շատ դժվար է, և եկեղեցու պատմության մեջ տեսել ենք այսպեսի պատմություններ, որ մարդիկ թողել են, ամեն բան գնացել են, վանական են դարը և այլն, բայց հետո, ուրեմն
իրար մեջ կրվել են, իրար մեջ ուրեմն հարցեր են ուզել, ով պետք է առաջինը կարդա, ով պետք է կանգնի, ով պետք է երգի եւ այսինքն իրանց մեջի բաները չի մաքրվել, այս հպարտությունը, նախանձը, մյուսին ավելի նվազ համարելը, քան թե իրան, այսպիսի բաները մեր սրտի մեջ Հիսուսը առաջարկում է, որ մենք մաքրենք. Եթե մարդը խաչը վերցնում է, եթե մարդը մեռնում է, այսինքն խաչը վերցնելը նշանակում է ամեն օր մեռնել Քրիստոսին. Եթե մարդը մեռնում է, իրան շատ պետքն է այս կոշիկը, այս քրոջ կոշիկը կապոտա, թե կանա, ես մեռնում եմ, հա ինչ ուտի մտածը։ Եթե կարող է հոգեկան Հիվանդանի խելքից պակասնի, այնպես բաներ մտածի, բայց մեռնող մարդը մտածում է իր կյանքի մասին, չէ՞, կը մեռնի, կապրի, մեռնելուց հետո ինչ պետք է լինի եւ այլն։ Այսինքն տեսնում ենք, որ մենք քրիստոնյայի ամեն մեր վրա վերցրել, բայց ամեն օր չենք մեռնում։ Մենք այնպես չենք ապրում, որ ամեն օր իբր թե մեռնում ենք։ Եվ երբ որ նեղություն է գալիս, երբ որ դժվարություն է գալիս, տրտընջում ենք, բողոքում ենք, չէ՞, ինչի՞ պիտի սենց ունենք, այն տպիլի նման ենք մտածում, որ ասում հետևից էլ կգա նրա մոտ, գնա Հիսուսն էլ ասեց, ես փանջում եմ քեզ տալ։ Փանջում եմ քեզ տալ։ Հա՞։ Այն մյուսն էլ ասում էր ինձ ժամանակ դուրս քարցրած կարգավորում բան, ոնց որ այն թագավորը որ ուղարկել էր իր ծառաներին, որպեսզի գան իր ծառայի հարսանիքին, մեկ ասում էր գնամ ոչխարներից հաշվեմ, մեկ ասում էր ինը վաղը գնամ բարաններ, մեկ ասում էր ես ինչ ունեմ, շուտ ժամանակ էին ուզում բան գործել ունեի, դա դեռ այսպես այս երկրի վրա գործել ունեի, բայց երբ որ Փեսան եկավ եւ այդ հույսերը գնացին եւ դուրը փակվել էր, դուրը ծեցում ասում էին Տեր Աստված, ներս առնել, ներս առնել, ինքը ասում է, ես ձեզ չեմ էլ ճանաչ։ Հա, դուք այս աշխարհի մասին եք մտածել, իմ բարիկները, իմ զավակները գնում էին եկեղեցի, դուք գնում էիք թատրոն, իմ զավակները սաղմոսներ եւ հոգեոր երգեր էին երգում, դուք անաստված աշխարհային երգեր էիք երգում, իմ զավակները աղոթք էին անում, դուք համերգ էիք գնում, հա, իմ զավակները իրենց ունեցվածն էին տանի իրենց ունեցվածքից բաժին էին հանում, դուք կողանում էիք ուշից, դուք պահում էիք ձեր ունեցածը և չեք տալիս աղքատներին, չեք տալիս կարիքավորին։ Եվ այսպես ամեն մարդ ինչ որ անում է, ինչ որ Լազարուսին ասես, չէ՞, ավելի շատ Աբրահամը մեծ Լազարուսին ասես, ասում է, դու քո օկրանքը վայելեցիր, չէ՞, իսկ ես Լազարուսը տաղապանքը բանարեցի, նախընտրեց հիմա, դու այստեղ պետի տաղապես, ինքը պետի հանգստանա։ Հա, այսպես մենք տեսնում ենք, որ այսօրվա այս առևտուրը շատ լավ պայմաններով է Հիսուսը մեզ առաջարկում։ Ասում է, ժամանակավորը թող, ժամանակավոր հաճույքները թող, ես քեզ հավիտենական հաճույք տամ, ժամանակավոր հարստությունները թող, որոնք կտերմի են, որոնք քայքայվելու, ես քեզ հավիտենական հարստություն կտամ, այս ժամանակավոր կյանքդ նվի ինձ, ես քեզ հավիտենական կյանք կտամ, ի՞նչ լավ առևտուր է, չէ՞, ո՞նց էս բան առաջարկեն, ուրեմն և չհամաձայնվի։ Եվ մենք եթե ճիշտ առևտրական լինենք, ինչպես են առևտրականը, որ մարգարիտ է գտնում, ադամանդ է գտնում, ի՞նչ է, ամեն ինչ ծախում է, ամեն ինչ վաճառում է, որպեսզի այդ ուղղակ բերի։ Ահա մենք ես ընտիր մարգարիտը, ընտիր ադամանդը, ընտիր հարստությունը այսօր կարող ենք ձեռք բերել, մենք կարող ենք ձեռք բերել, եթե ամեն ինչից հրաժարվենք, եթե հասկանանք ի՞նչ է գինը այս բանի, որ մեզ Հիսուսը առաջարկում է։ Նա տխրեց այս խոսքից ու վշտացած գնաց, որովհետև շատ հարստություն ուներ։ Եվ Հիսուսը շուտ ջնայելով իր աշակերտներին ասաց, հարստություն ունեցողների համար ինչքան դժվար է Աստծո թագավորությունն ընդունելը։ Աշակերտները զարմանում էին նրա խոսքերի վրա, բայց Հիսուսը նորից պատասխանելով ասաց նրանց, որքան է, որքան դժվար է, որ հարստության վրա ուսացողները մտնեն Աստծո թագավորությունը։ Ավելի հեշտ է, որ ուխտը ասեր անցքով անցնի, քան հարուստը Աստծո թագավորության մտնի։ Եվ նրանք ավելի զարմացած միմյանց ասում էին, իսկ ով կարող է փրկվել։ Բայց Հիսուսը նայեց նրանց ու ասաց, մարդկանց համար դա անհնարին է, բայց ոչ Աստծո համար, որովհետև Աստծո համար ամեն ինչ հնարավոր է։ Եվ Պետրոսը սկսեց նրան ասել, ահա մենք ամեն բան թողեցինք և քո հետևից եկանք։ Տեսեք, իր աշակերտների մեջ էս մտածմունքը կա, դրամար զարմանում էին, անդադար զարմանում էին, և Պետրոսը այս առաջի մասը, որ ես երիտասարդը, որը Հիսուսը ասել է երիտասարդին, որ ամեն բան թողեք, չէ՞, ասում մենք այս բանը արել ենք, չէ՞, ասում ենք, մենք թողել ենք ամեն բան և քո հետևից եկել ենք։ Հիսուսն էլ պատասխանեց ու ասաց, ճշմարիտ եմ ասում ձեզ, չկա մեկը, որ թողես տուն, կամ եղբայրներ, կամ քույրեր, կամ հայր, կամ մայր, կամ կին, կամ զավակներ, կամ արտերինց համար և ավետարանի համար,
Եվ հարնապատիկը չստանա այժմ, այս ժամանակների մեջ տներ եւ եղբայրներ եւ քույրեր եւ մայրեր եւ զավակներ եւ արդեն հալածանքների հետ, այսինքն այն խաչնա, հա, եւ գալիք աշխարհում հավիտենական կյանք։ Բայց շատերը որ առաջինն են, հետիններ պիտի լինեն, իսկ հետինները առաջին։ Ուրեմն Հիսուսը ասում է, որ ես ձեզ տարում ամբողջ երկիրը, ամբողջ աշխարհը, հա, պլյուս գումարած հավիտենական կյանքը, բայց նաեւ տարում հալածանքներ։ Ինչ է նշանակում, եղբայրներ թողես, հարապատիկ ավելի եղբայրներ կստանաս, քույրեր թողես, հարապատիկ ավելի քույրեր կստանաս, ավետարանի համար Հիսուսի համար թողես, այսինքն, եւ ես կստանաս, ի՞նչ է նշանակում։ Օրինակ, ես որ դարձի եմ եկել, իմ հայրը, իմ մայրը, իմ քույրը, հողբերս եկել էին, ժողով էին անում եւ ինձ բացատրում էին, որ բան, քրիստոնեական կյանքում մի ապրի, եթե ախտախություն, եթե ես իրանց լսեի, չէ, ես իրանց ոնցոր իրանց հետ կլինեի, բայց կորցնեի հավիտենական կյանքը։ Ես իրանց չլսեցի, ավելի շատ Աստծուն լսեցի, թողեցի իրանց, այսինքն ավետարանի համար, եւ հարյուրավոր քույրեր եղբայրներ ստացա, թե Հայաստանում, թե դրսագում լիքը եղբայրներ քույրեր ունեմ, այո, եւ ամբողջ աշխարհը իմնա, ամբողջ աշխարհը իմնա, չէ, դաս չի, մենք որ գնում ենք միտեր, հա, բայց եթե իսկական Եվ Պետրոսը, Պողոսը ինչ են վերցնում այդ ներ, միակ գավազան վերցնում, գնում են, չէ, որ գնում էին այդ երկիրի իրացնելու։ Սատանեն փախնում էր այդ երկրի մեջ ճեղովելով, սրբերը գնում էին անապատ, ինչ էին, դևերը փախնում էին, չէ, գնում էին այդ եւ մարդկանց դարձ էին բերում, մարդկանց թե մեջ այդ երկրների մեջ եկեղեցիներ էին հիմնում, սա իրացն էր, ասում այս ամբողջ աշխարհը ձերն է, Աստված մեզ ա տվել, Իրանն ա մեզ ա տվել, Սատանան վկայել էր մեր ձեռից, հիմա նորից Հիսուսը մեզ ա տվել, բոլորը մենք նա, եթե մենք հրաժարվենք ամեն ինչից, բոլորն էլ մեր եք, բայց ցավոք սրտի մենք մի բան, Աստված ուզում ա մի բան տա մեզ, մենք ասես մեր ունեցածը պին բռնում ենք, հա, չենք թողում, մեր երեխեքի նման փայլում ու լունքանում, ասես բռնում ենք եւ Աստված չի կարդացի, թողենք էդի, բացենք մեր ձեռքը, որ Աստված տա, չէ, մենք ասես պին բռնել ենք մի բանի, դեռ չենք կարողանում էդի թողել, դրա համար Աստված չի կարդացի, մենք դե ամեն բան թողենք, ամեն բան թողենք եւ հանձնարարենք հալածանքները, նեղությունները, որպեսզի այս աշխարհում ստանանք ամեն ինչ եւ հավիտենական կյանքը գալիք աշխարհում։ Ահա այս առավոտը, որ Աստված մեզ առաջարկում է։ Համաձայն եք ժամանակավորը թողեք հավիտենական առնեք։ Համաձայն եք փտողը թողնեք, բանը, անանցը գնեք։ Համաձայն եք այս կարճ կյանքը թողեք հիվանդություններով, դժվարություններով, լեցուն կյանքը թողեք եւ ճշմարիտ կյանքը, հավիտենական կյանքը ստանաք։ Համաձայն եք այդ կարճ ժամանակվա մեջ նեղություն կրեք, դժվարություն կրեք, հավիտենականի մեջ հանգստություն, խաղաղություն եւ սերը վայելեք։ Ինչ, այսա, մենք պետք է մտածենք, ինչ ենք մենք այստեղ թողնում եւ ինչ ենք ստանում։ Համաձայն եք մենք մեր մեղքերը թողնենք, մեր մեղք չգործենք, մեր սիրտը մաքրենք, որպեսզի Աստված այստեղ բնակվի։ Եթե համաձայն ենք, այսօր այդ պահնա, մենք կարող ենք ապաշխարել, կարող ենք դարձի գալ եւ խնդրել Աստծուն, որ գա իր սրտերի մեջ բնակվի, որպեսզի մենք իր համար ամեն բան թողենք, նույնիսկ մեր հարազատներին թողենք, մեր ունեցվածքը թողենք, ամեն բան թողենք ոչի բանին, այսինքն ոչի բանի վրա մեր հույսը չդնենք, միայն մեր հույսը Աստծո վրա դնենք եւ Աստված պիտի փառավորվի մեր սրտերի մեջ։ Վերջերս երիտասարդների հետ խոսում էինք այդ երիտասարդասի ժամանակ, ուրիշ մեկը հարցրեց, զարթեն ես, բայց հիմա որ Աստվածին ձորտել այն շուտ բանման ապրել, ես ինչ անեմ, այդ ինչ օգտագործեմ, ասի չէ, եթե Աստված օգնելա դու այն ինչ չպետք է օգտագործես, բացակայածը ո՞րն է, ասի ինքն ասած է, նա որ սիրտը չկապես դրա հետ, այս այն ասած Աստված է մեզ ասում, մեր սիրտը պետք է ոչ բանը չկապի, ինչ է որ կապեցինք, եթե մեզ խոչընդը տարնելու գայթակղություն մեր եւ Աստծո մեջ է բանը դառնալու, պատնեմ դրա համար մենք այս ասած որ մենք պետք է մեր սրտի մեջից պետք է ամեն բան թողենք, հա, եւ եթե որ թողենք, հանկարծ մի բան կորցնենք, ինչ մերը չէ, թողեցին, եւ մենք գիտենք, որ Աստված մեզ ավելի լավագույնը, ավելի ուրեմն ընտիրագույնը պետք է տա եւ ինքը պատրաստ է, քանի որ բարի Աստվածը, քանի որ ինքը մեր բարիքն է ուզում, ոչ թե մեր չարիքը, եւ այսպես եկեք մեր սիրտը, մեր կյանքը կարգավորենք այս սրան, ավելի շատ սկսենք Աստծո խոսքը կարդալ, Աստծո խոսքի մասին մտածել, ավելի շատ սկսենք մեր հոգու մասին մտածել, մեր հոգի վրա առավելա, քան թե մեր մարմինը, մեր մարմինն է պետք է մաքուր պահենք, սուրբ պահենք, ինչպես Աստված ա ուզում, եւ այսպես
Երբ մենք այս մեր մարմինը պտի, մենք հավիտենական մարմին կստանանք, այսպես, երբ մեր, բայց մեր հոգի, որ մենք հիմա աղտոտենք, չենք կարող շիրմանով փոխել։ Ամեն ինչ Աստված փոխում է, երկինքն էլ է փոխելու, երկինքն էլ է փոխելու, մեր մարմինն էլ է փոխելու, բայց մեր հոգին հնարավոր չի փոխել։ Մեր հոգին այստեղ մենք պետք է փոխենք, Աստված այստեղ մեր հոգին պետք է փոխի։ Եվ եթե մենք մեր հոգու մեջ մենք քայլում ենք սատանային ուզածն ենք անում, սատանան խավարը, չէ՞, մեր հոգին խավարում է, մեր հոգին սևանում է, կեղտոտվում է, բայց իսկ եթե մենք սկսում ենք այս պատվիրանները պահել, այս առաքինությունները, այս պատվիրանները լույսեր են, որ սկսում են մաքրել մեր հոգին։ Ուրեմն ամեն բան փոխվելու է, ամեն բան նորոգվելու է, բացի մեր հոգիներից, ինչպիսի հոգիով, որ մենք այս մեռնենք, մեր հոգին գնա, այդպես էլ Դարձաստանն ենք ընդունելու։ Հիմա Աստված ժամանակ է տալիս մեզ, սիրելիներ, որ այս արտաքին աշխարհի մեջ, այս արտաքին պարագաների մեջ մենք այնպես պահենք, որ մեր ներքին մարդը նորոգվի, մեր ներքին մարդը ուսավորվի, մեր ներքին մարդը պայծառանա, երբ որ այս ամեն ինչ անցնի, մեր մարմինն էլ անցնի, ամեն բան անցնի, մեր հոգին պատրաստ լինի իր Տեր և Կրկիչ Հիսուս Քրիստոսին դիմավորելու։ Սա հոգևոր պատերազմ է, հոգևոր պատերազմի մեջ նեղություն կա, դժվարություն կա, բայց մենք հավատում ենք Քրիստոսի զորությանը, մենք հավատում ենք Քրիստոսի խաչի զորությանը, մենք հավատում ենք Սուրբ Հոգին, որ տրվել է Տեր Աստվածը մեզ, մեզ պիտի սրբի, մեզ պիտի մաքրի, ու մենք մեր ամբողջ սրտով, մեր ամբողջ մտքով, մեր ամբողջ զորությամբ պիտի Աստծուն սիրենք ու փառավորենք Սուրբ Երրորդությանը։ Բարքորը, որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։